que lo ven mal. Իհարկե նրանց առաջին հողն են էլ ինչ-որ չեն արելային, ինչ-որ պետք էր անեին, որ իմ հայրենիքը չհայտնվեր ինչ-որ մի խրտվիլակի ձեռքը, ու մեր երիտասարդ, որակյալ, ոսկե, գանձ, որդիները հիմա նահատակված են էստեղ, ինչ նպատակներ ու երազանքներ ունեին ամեն մեկը։ Կոհար, մեր զոհերի ճշգրիտ թիվը հրապարակված չէ, ձեր կարծիքով իշխանությունն էլ չգիտի, թե գիտի ու այդ։ Շատ լավ կիմանան, ինչ դժվար է այդ հարցը ճշտելը, իրանց չի հետաքրքրում, որ ճշտում մտցնեն այդ հարցի մեջ։ Տիկին, դուք կարծում եք կունենան այդքան խոհեմություն և այսօր իշխանության ներկայացուցիչները այստեղ չեն գա, որտեվ որդիների կանչ հայտարարությունը տարածել էր, ծնողները գիշերեցին այստեղ և չեն ուզում, որ իշխանության որևէ ներկայացուցիչ իրենց որդիների շիրմաքարի առաջ կանգնի, նկարվի պրոտոկոլի համար։ Չեմ կարծում, որ իշխանությունում այնպիսի մարդիկ կան, որ խոհեմություն ունենան։ Այսինքն այստեղ կարծում եք ինչ-որ զարգացումներ կլինեն, որտեվ մենք հիշում ենք, թե ինչպես էին օրինակ ձեզ այս աստիճանների վրայից քարշ տալիս։ Ամեն ինչ սпасելի է այդ խուլիգաններից։ Իդեպ երկու տարի առաջ տեղի ունեցածի մասով որևիցե ոստիկան այդպես էլ քրեական պատասխանատվության չենթարկվեց, ինչով եք պայմանավորում այդ ամենը։ Նրանով, որ իրանք ենթարկա են այդ Նիկոլախ Պականին, ենթարկում են ամեն ձևով նրան, ընդունակ են, ամենից ծախ են, սրբություն չունեն, ինքնասիրություն չունեն, եթե ունենային, իրանց գլխարկն է վայր կդնեն, կասեն մենք չենք ծառայում թուրշներին, իշխանական է, բոլորը թուրշ ունեն, շատ հեշտության, վաղաչեմ իսօր մուսուլմանություն էլ կընդունեն։ Մենք տեսնում ենք, որ քան որ չեն պատժվում ոստիկանները, օրինակ հավաքների ժամանակ սկսում են արդեն անհարգալից խոսել զովածին ծառայողների ծնողների հետ, կոնկրետ ձեր հետ կապված բազմաթիվ միջադեպեր են եղել, այսինքն կարող ենք ասել, որ կա քաղաքականություն ընդհանուր առմամբ զովածին ծառայողների ծնողների հետ այդպես վարվելու։ Իմ կարծիքով նպատակաուղված է այդ ամեն ինչը, ոնց որ իրենց դաս են տալիս ու բաց են թողնում։ Լինում է, երբեմն զգում եմ, որ սանձված են, երբեմն։ Իսկ հանրությանը ինչ է քորդորում, որովհետև պարբերաբար զովածին ծառայողի ծնողները պայքարի առաջնագծում են լինում, բայց այդպես էլ որևէ պայքար հաջողության չի հասնում։ Եվ բացի դրանից հաճախ են հնչում, որ զոհված զինծառայողները 5000-ից ավել են, բայց նրանց ծնողներից մի քանիսն անգամ մասնակցում են, օրինակ, Աննա Հակոբյանի ընդունելություններին, ցուցանկարվում են հաճույքով։ Սրբություն չունեցող այդ ծնողներին, իրանք ոչ մայրեր են, ոչ հայրեր են, ուղղակի իրանց բախտը բերել է, որ այդ ձև հրաշք որդիներ են ունեցել, բայց իրանց կյանքով ապացուցում են, որ իրանց որդուն արժանավոր ծնողներ չեն եղել իրանք, եթե լինեին, իրանք կպայքարեին, գոնե կլռեին իրանց անկյունային Աննա Հակոբյանի հետ, պարկ կգային, խրախճանքներ կանեին։ Տիկին Գոհար, ինչ ասելիք ունեք օրվա իշխանության ու հատկապես Նիկոլ Փաշինյանին անկախության օրվա արդիվ։ Դե ինքը հələ շատ ծրագրեր ունի երևի իրականացնելու այդ վախկոտ ողորմելին, բայց համենայն դեպս խոր կտայի, ինչքան շուտ գնա, համ իրա համար լավ կլինի, մի քիչ էլ մեզ համար լավ կլինի։ Ինչու եք ուզում, որ հայրենասեր մարդը գնա։ Հայրենասեր, ինքը իրան է ծաղրում, ես ասում եմ, պետք լինի թող գա, եթե տղամարդը, ես բացատրեմ, թե ինչ է հայրենասիրությունը։ Ինքը շատ հեռու է հայրենասիրությունից, երբևիցե իրա մեջ նշուլ չկա հայրենասիրության, ինքը ամենամեծ դավաճանն աշխարհիս վրա է։